Էստեղ ինչ էր, էս ծառն էր մենակ ընկել, ոչինչ։ Երեկ քաղաքում եք եղել, որ տորնադոն տեղի է ունեցել։ Հա, այստեղ ենք եղել, այստեղ։ Ես այստեղ էի, ճիշտ է, բայց այն կողմից խաբար չեմ, այն կողմն ավելի են ուժեղ քամի էր այն կողմի վրա, ոնց որ ալիք ա էլի գնացել։ Ես իմ մերը ոչինչ էլի, նորմալ է։ Այն հատվածում ավերածությունները ավելի Այ մի որ իթակ նայեք, ընդե անտանելի է։ Լրիվ կրիշները տարել է շենքերի, սախ այդ խանութների։ Շենքերի ներսում էլ ավերածություններ կան։ Դե ես եմ չէ երևի էլի։ Տեղեր կա, կա երևի, այդ պատուհաններ բան որ ջարդել է, բայց տեղեր կա խանութների կրիշներն ա տարել, մեկ էլ այդ շենքերի մի 10-20 հատ երևի շենք կա։ Համարյա այդ գծի վրա լրիվ շենքերի կրիշներ բաները տարել է։ Այս հատվածում մենակ ծառն է։ Այս հատվածը մերը ծառն էր, այդ ալիքը այն կողմի վրա է այլ ավելի շատ էլի։ Այստեղ վնաս չի պատճառվել։ Դե մի քիչ էս կողքերից ջարդվել է։ Այս բաները փոխել ենք էլի։ Ոչինչ։ Հիմա ինչ աշխատանք եք այստեղ տանում։ Այս ծառը կտրենք, ստեղից հանենք կողմը։ Այս գազի տրուբին լա վնասել է, այնտեղից պոկի հանե բերել է ստեղ, իրա տեղից հանել է։ Համարյա մի 10-20 սանտի բերել է այս կողմ։ Ծառը պետք է ստեղից վերացնենք, որ հանենք, կտրենք, որ գազի աշխատողները այս բան անեն էլի, դզեն այստեղ։ Վտանգավոր է, ես եմ հանկարծ թողող։ Գազի աշխատողներից ներկայացել են։ Հա, ասել են, եկել են, նայել են, ուղղակի հա, պետք է գան երևի բան բերեն, հանեն կռանով դնեն ընդ էլի նորից իր տեղը։ Տենց բան չկա էլ։ Մնում է այս ծառի հարցը լուծենք, պրծնենք։ Դու որ անցնեք այն կողմի վրա, անդե կտենաք ինչ։ Շատ վատ վիճակ ավելի։ Մերը, ասում եմ, խիր է այսի որ լա մենք սենց պրծել ենք։